2015 թվականին լրանում է հայկական ատոմային էլեկտրակայանի երկրորդ բլոկի շահագործման ժամկետը։ Այս օրերին Երևանում գտնվող ատոմային էներգիայի միջազգային գործակալության ղեկավարը վստահեցրեց, որ ժամկետի լրանալը չի խոչընդոտի մեր ատոմակայանի հետագա աշխատանքներին։ Նման հայտարարության համար գործակալությունը հիմք է ընդունում օրերս ատոմակայանում անցկացրած իր ստուգումները։ Ваша задача не ходит сделать общую количественную оценку уровня безопасности. Мы отмечаем те отрасли, где этот уровень можно улучшить. И мы не увидели ничего экстренного. Վամուշ Գաբորը վստահեցնում է, որ իրենց առանձնահատկությունները աննախադեպ չեն նման առաջարկներ գործակալություն արդեն արել է մի շարք այլ երկրների։ Որպես դրական քայլ նա նշեց, որ հայկական կողմը փորձում է սեփական ուժերով բարձրացնել ու լավացնել կայանի անվտանգության աստիճանը։ Практика армянской станции делать, проводить работы по монтажу систем безопасности новых решений своими силами. Հայկական ատոմակայանի գործադիր տնօրենը հավաստիացրեց, որ մինչ միջազգային այս պատվիրակության այցելությունը արդեն գիտեն մեր թե ուժեղ, թե թույլ կողմերը։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալության ստուգումները ընդամենը հնարավորություն տվեցին տեղական փորձը համեմատել միջազգային չափանիշների հետ։ Մենք արդեն պարտավորություն ենք վերցրել, որ մոտավորապես 18 ամիս հետո մենք պետք է նորից ընդունենք ՕՍԱԿ միսիան, որի նպատակն է լինելու ստուգելու, թե ինչպես ենք մենք իրագործել իրանց դիտողությունները։ Նա հայտարարեց, որ վաղն արդեն իր աշխատակիցներին հանձնարարականներ կտա ու նախագծեր կկազմեն արված դիտողությունները կյանքի կոչելու համար։ Նարին Էրիցյան, Հասմիկ Ֆարոյան, IPF։